Քաղաքական հայացքների պատճառով անձիկ ազատվում են աշխատանքից և ստեղծում հրաշալի նախադեպեր։ Նրանք պայքարում են իրենց ոտնահարված իրավունքների համար և դատական ճանապարհով արձանագրում հաղթանակ։ Պետական գույքի կառավարման կոմիտեում զբաղեցրած պաշտոնից 2 տարի առաջ ազատված Աննա Հակոբյանը դատանում հաղթել է Լենա Նազարյանի ամուսնուն։ Աննա Հակոբյանը 2019 թվականին հայցադիմում էր ներկայացրել Հայաստանի Հանրապետության վարչական դատարան աշխատանքից ազատելու հրաման անվավեր ճանաչելու և իր խախտված իրավունքը, այն է Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին պարտավորեցնել վճիռ նորինական ուժի մեջ մտնելուց հետո հնգորյա ժամկետում իրեն վերականգնել իր նախկին պաշտոնում։ Իսկ դրա անհնարինության դեպքում Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին և տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությանը պարտավորեցնել իրեն նշանակել մասնագիտական ունակություններին համապատասխան և իր նախկին պաշտոնին համարժեք այլ պաշտոնի, ինչպես նաև հոգուտ իրեն բռնագանձել նրա միջին աշխատավարձը հարկադիր պարապուրտի ամբողջ ժամանակահատվածի համար։ Օրեր առաջ Հայաստանի Հանրապետության վարչական դատանը բավարարել է Աննա Հակոբյանի պահանջը իր իրավունքների համար պայքարող քաղաքացին կրկին կվերադառնա աշխատանքի։ 2017 թվականի հունիսից մինչև 2019 թվականը Աննա Հակոբյանը աշխատել է Պետական գույքի կառավարման կոմիտեում։ 2018 թվականի իշխանափոխությունից հետո Պետական գույքի կառավարման կոմիտեում ղեկավար կազմի փոփոխություն է տեղի ունեցել։ Նոր ղեկավար կազմի գալու հետ մեկտեղ բնականաբար կազմվեց անցանկալի մարդկանց ցուցակ, որում ես կարծում եմ համենայն դեպս առաջի եռյակի մեջ ես ներառված էի, որովհետև եթե ցանկացած պարագայում այդպես է, եթե մարդը սկզբունքային է և շարունակում է մնալ նույն տրամաբանության ու գաղափարների մեջ, իրենից շատ արագ պետք է փորձեն ազատվել, ինչը փաստացի տեղի ունեցավ ինձ հետ։ Աննան նշում է, որ իր ընկերներից ոմանք ղեկավար կազմի հորդորների և ճնշումների ազդեցության տակ սեփական դիմումի հիման վրա ազատվել են աշխատանքից։ Ես ինքս լավ հասկանալով, որ եթե ես դիմում գրեմ ազատման հետագայում, չեմ կարողանալու որևէ ձև վիճարկել, նախընտրեցի մնալ այնքան, ինչքան որ անհրաժեշտ կլինի ու շարունակել իմ դեմքը պահելով աշխատել առանց կաշկանդվելու, որովհետև որևէ մեկը չի կարող սահմանափակել իմ քաղաքացիական ակտիվությունը կամ իմ քաղաքական դիրքորոշման հետ կապված զրկել ինձ աշխատանքից այն պարագայում, երբ ես հանդիսանում էի քաղաքացիական ծառայող։ Սկսվում են լայնածավալ ստուգումներ, որոնց նպատակը ըստ մեր զրուցակցի իրենք արկապահական տույժի ենթարկելն էր կամ նկատողություն տալը։ Այդ ճանապարհը չստացվեց, խափանվեց, իրենք գնացին բաժինը վերակազմակերպելու տրամաբանությամբ, ինչի արդյունքում պիտի իրենք կրճատեին ինձ։ Այստեղ հատուկ ուշադրություն եմ ուզում հրավիրել, կրճատեն ինձ, որտեղ ոչ թե հաստիքը, որովհետև հաստիքը նույնությամբ մնացել է, ինձ ազատել են աշխատանքից։ Ինձնից հետո այդ հաստիկում մարդ են նշանակվել։ Ես գալիս եմ բացում իմ Մալբրի համակարգը ու տեղեկանում, որ նախորդ օրվանից ազատված եմ աշխատանքից։ Աննա Հակոբյանը 2019 թվականի մարտի 14-ին հայցադիմում է ներկայացրել Հայաստանի Հանրապետության վարչական դատարան, ընդդեմ Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության և Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեի, պահանջելով, որ անվավեր ճանաչեն իրեն զբաղեցրած պաշտոնից ազատվելու վերաբերյալ հրամանը և վերականգնեն իր խախտված իրավունքները։ Դատարանից քաղաքացին պահանջել է Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության պետական գույքի կառավարման կոմիտեին պարտավորեցնել վճիռ նորինական ուժի մեջ մտնելուց հետո հնգորյա ժամկետում իրեն վերականգնել իր նախկին պաշտոնին, ինչպես նաև հոգուտ իրեն բռնագանձել իր միջին աշխատավարձը հարկադիր պարապուրտի ամբողջ ժամանակահատվածի համար։ 1-2 մարդու ու կամայականության այդ կապրիզի պատճառով պետությունը, մասնավորապես պետբյուջեն, հիմա հսկայական ծախսեր է կրելու։ Ես որպես պետական ծառայող 12 թվականից ես պետական համակարգում եմ աշխատում։ Ես շատ լավ գիտեմ ինչ է նշանակում պետություն։ Եվ այս պարագայում ինձ համար ցավ է, երբ անկախ իմ կամքից ես դարձել եմ ինչ որ մարդկանց կամայականության զոհը և ինձ պես զոհ է նաև մեր պետբյուջեն, մեր համակարգացների հարկերից գոյացող պետբյուջեն, որը 1-2 գետի կամայականության պատճառով այսօր պիտի ահռելի ծախսեր կրի, այն էլ սոցիալական այս մեր գերլարված պայմաններում։ Ես նույնիսկ ուզում եմ նշել, որ փաստաբանի ծախս չեմ խնդրել դատական հայցով,
Իհարկե մի քիչ տրամաբանական չի եւ ծիծաղում են ընկերներս, ասում են ոնց կարելի է, էլի, ի վերջո ինչի ես դու քո գրպանից տալիս դա փաստաբանի գումարը։ Շուրջ 2 տարի ընթացող դատական իստերի արդյունքում օրեր առաջ Հայաստանի Հանրապետության վարչական դատարանը բավարարել է Հակոբյանի հայցը։ Նման նախադեպերով կարծում եմ շատ լավ կլիներ, որ այս կամայականություն ցուցաբերող մարդիկ իրենց գրպանից վճարեին այդ գումարը, ինչի պիտի բյուջեն ամեն անգամ բյուջեից դուրս գա։ Այսինքն սա ստացվում է բյուջեի մսխում։ Սա կարևոր հաղթանակ էր Աննա Հակոբյանի համար։ Ես բնականաբար վերադառնալու եմ աշխատանքի, վերադառնալու եմ, որովհետև այնտեղ կիսատ գործեր ունեմ թողած։ Եվ այս պայքարը ինձ համար ուղղակի լոկալ պայքար էր եւ անհրաժեշտ էր, սա բարոյական առաջին հերթին պայքար էր եւ հաղթանակ այս թշվառ իշխանությունների դեմ։